Մեկնարկել է ազգային ժողովի 8-րդ գումարման 8-րդ նստաշրջանը, հերթական նիստերի օրակարգում 44 հարց է ընդգրկված։ Ազգային ժողովի նոր նստաշրջանը մեկնարկել է Հայաստանի Հանրապետության նոր ներքով։ Խորհրդարանը նոր պատգամավոր ունի նա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի առաջին մասի հերթական հաջորդ թեկնածու Արմենուհի Ղազարյանն է։ Ղազարյանը երթվել է ազգային ժողովի ամբիոնից ու ստանձնել մանդատը։ Հիշեցնենք, նա փոխարինել է պատգամավոր Գուրգեն Արսենյանին, որը ստանձնելու է Ռուսաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ Հայաստանի եւ Արցախի միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի ձևաչափը պետք է չեղարկել։ Ես կարծում եմ, որ այդ ֆորմատը պետք է լուծարել, քանի որ երկրորդ կողմն այլևս իրավազոր չէ եւ չի ներկայացնում այն, ինչ ժամանակին ներկայացնում էր։ Խորհրդարանի նիստի մեկնարկին հայտարարել է Սիմոնյանը, պատասխանելով ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի հարցին, թե մտադիր է առաջիկայում երկարատև ընդմիջումից հետո այդ հանձնաժողովի նիստ գումարել։ Ալեն Սիմոնյանն ասել է, որ պետք է լրջորեն քննարկել միջխորհրդարանական հանձնաժողովը չեղարկելու հարցը, որովհետև Լեռնային Ղարաբաղի պաշտոնյա այլևս գոյություն չունի և նման կարգավիճակ Հայաստանում այլևս ոչ ոք չունի։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում տեսանյութ ուղերձ է հրապարակել դիմելով քաղաքացիներին, նա առաջարկել է, որ բնակիչներն իրենց բնակավայրերի խնդիրները հավաքեն ու ռեյտինգավորեն, ինչը կնպաստի դրանց արդյունավետ լուծմանը։ Նա նշել է, որ բնակիչները հնարավորություն կունենան հանդիպել կառավարության ներկայացուցիչների և իր հետ խնդիրները դնելով ռեյտինգավորված դրամաբանությամբ, ինչը հնարավորություն կտա բնակավայրերի հետագա խնդիրների լուծումը շարունակել այդ ռեյտինգավորված դրամաբանությամբ։ Բանալիճի Աղթամար Խղզու Սուրբ Խաչ հայկական եկեղեցում պատարագ է մատուցվել։ Պատարագին մասնակցել է Պոլսո Հայոց թեմի առաջնորդ Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Մաշալյանն այցելել է նաև Վանի Վարագասուրբ եկեղեցի, որը վնասվել էր երկրաշարժից և աղոտ քնչեցրել այնտեղ։ Սուրբ Խաչ եկեղեցու վերակառուցումից հետո թուրքական կառավարությունը այնտեղ տարին մեկ անգամ պատարագ մատուցելու թույլտվություն է տրամադրում։ Սովորաբար այստեղ պատարագ մատուցվում է Խաչվերացի տոնին նախորդող կիրակին։ Եկել է Ուկրաինայում զինված հակամարտության ավարտն արագացնելու շուրջ քննարկումների պահը, հայտարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Նա հիշեցրել է, որ արևմտյան երկրներն ու Ուկրաինան ծրագրում են հերթական խաղաղության համաժողովն անցկացնել, և ինքը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ միասին ցանկանում է Ռուսաստանին տեսնել միջոցառման մասնակիցների թվում։ Լատվիայում ռազմական անօթաչութրչող սարք է կործանվել առաջին անգամ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի մեկնարկից ի վեր։ Լատվիայի պաշտպանության նախարարության հաղորդման պատհասը ընթրել է Բելարուսի տարածքից։ Երկրի ռազմական և հետախուզական ծառայությունները հետաքննություն են անցկացնում։ Նախարարությունում նշել են, որ միջադեպի մասին ծանոթացել են ՆԱՏՕ-ի հրամանատարությանը, իսկ հոբ ուժերն ուժեղացվել են Լատվիայի արևելյան սահմանին։ Զոհերի կամ ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Իսրայելը հրթիռակոծել է Սիրիան զոհեր և վիրավորներ կան Սիրիայի պաշտպանության նախարարության տվյալներով սեպտեմբերի 8-ին իսրայելական զինուժը թիրախավորել է երկրի կենտրոնական շրջանի մի շարք ռազմական օբյեկտներ, նշվում է, որ հակաօդային պաշտպանության միջոցները հետ են մղել հրթիռային ագրեսիան և մի քանի հրթիռ խոցել։ Պաշտոնական տեղեկությունների համաձայն իսրայելական գրոհի հետևանքով 3 մարդ է զոհվել, 15-ը տուժել։ Միաժամանակ Համայի մարզի Մասյաֆի ազգային հիվանդանոցի տնօրենը հայտնել է 5 խաղաղ բնակչի զոհվելու և 19 վիրավորի մասին, որոնցից մի քանիսի վիճակը ծայրահեղ է։